մեր երկիրը, երբ որ անկախացավ, իբր որպես ռուսական իշխանությունների 120 միլիոն դոլար պարտք էր Մոսկվային, կենտրոնական պետության։ 120 միլիոն դոլարի դիմաց Քոչարյանը նրանց հանձնեց ամեն ինչ, ինչ որ ունեինք, երկաթգիծ ու ալյումինի գործարան ու ատոմակայան ու Երազդանը, բոլորը հանձնեցին ռուսներին։ Այդ ինչքան էր 120 միլիոն դոլարը, այդքան արժեր։ Տասնապատիկ, հարյուրապատիկ ավելին հանձնեցին։ Դե բայց Քոչարյանն ասում է իր կառավարման տարիները ամենախաղաղն են եղել, երկիրը բարեկեցիկ, զարգացող, վագրային թռիչք է ապրել տնտեսությունը։ Տնտեսություն վագրային թռիչք ապրել են թալանողները, ոչ թե տնտեսությունը ընդհանրապես։ Այն մարդիկ, որ թալանով էին զբաղված, բայց ապահովությունը ժամանակավորապես Ադրբեջանը զինվում էր, մենք չէինք զինվում։ Ադրբեջանը, որ այսօր մեծ ամեն տեսակի զենք էր գնում, մեր պաշտպանության նախարարությունը եւ մեր մեծերը դղյակներ էին կառուցում իրանց համար այդ դրամներով, փոխանակ զենք հատկեն, զենք առնեին։